Բարև իմ հայ ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, էս ինչ եք խառնվել իրար։ Էս ինչ եք անում։ Դուք вообще հասկանում եք ինչ եք անում։ Դուք հասկանում եք ինչքան զոհուն են։ Իսկ դուք հասկանում եք ինչքանից էլ փրկել են մարդիկ։ Նիկոլ Փաշինյանը, զոմբիներ, նիկոլականներ, Ռոբերտա Քոչարյանականներ, չեմ հասկանում էս ինչ եք անում։ Դուք չեք հասկանում, որ սա մեր ցավն է։ Մարդը պետք է իր պարտությունն էլ արժանապատիվ կրի։ Դուք հեչ պատկերացնում եք, որ հիմա ինչ է կատարվում, ովքեր են մեզ վրա խնդում։ Որ հիմա պետք է մի բուր դառնանք, մի բռունցք դառնանք։ Մեկ դուրս են գալիս, նենց բաներ խոսում, մարդ արդեն ներվերը չի հերիքում ես Facebook-ում։ Ամոթ արեք, ամոթ։ Սաղ լայվեր են անում, սաղ սաղ գեներալներ են, պոլիտոլոգներ են, այդ Մանասյան ունեք, ինչա դուրս գալիս, դուրս տալիս, բժիշկ ես, ինչ ես դու, ամեն ինչից խելքդ հասնում է, հասկացանք, որ սովորած ես, բայց դու շուն բազ ես, ով որ չի իմանում շուն բազն ինչա, շուն կրվսնող է, մի հատ նայեք սրա ելույթներին, ինչեր է խոսում, մենակ ժողովրդին իրար դեմ լարի, ով ինչ արավ, ինչ ա լինելու, պոլիտոլոգ ա դառել, զբաղվի քու գործով, ընկեր, Աբրահամ, մեր տեսակը, մեր էսը, մեր են ձևը, ժողովուրդ, ահա որ ջղայնացած եմ, չեմ կա, ես արդեն 50 օր է, չեմ կարում ոչ աշխատեմ, ոչ մի բանով զբաղվեմ, ու չեմ ուզում մտնեմ ինտերնետ չի ստացվում, ոնց իմ տեղում չեմ, իմ հայրենիքում չեմ, մի նորություն եմ ուզում լսեմ, մտնում եմ կեղտեր եմ լսում, կեղտեր, կամ սենց մի հատ բան, մեր հայ տղամարդիկ, լսեք ինչ եմ ասում, կապ չունի կուսակցական եք, անկուսակցական եք, ըստեղ ինձ հարցնում են, Ռուսաստան եմ ես գտնվում, որ իմանաք, հարցնում են, ասում են Հայաստան պուտանկա կա, ասում եմ չէ, ոնց, ինչի եք այդ հարցն ինձ տալիս, այսինքն իմաստը հասկանում եք ինչ է նշանակում, մարդիկ հայ կնոջ կերպարը ուրիշ ձև են պատկերացնում ու այս դեպքերից հետո ամբողջ աշխարհն է մեզ ցույց տալի, մեզ հարցնում են, հիմա էլ հարցնում են, ասում են, այս հայ կնոջ կարգավիճակը, այս ոնց են իրանց պահում։ Կամ եթե ուզում եք ինչ-որ մի բան ասեք, մի հատ ունենք անում, ինչ էր արա, մոռացա էլ, դուրս է գալի գորգորում, աղջիկ ջան, տիկին ջան, ճիշտ խոսքը, նույնիսկ շշուկով է տեղ հասնում, ինչ ես գոռում, ազգային ժողովում ես, թե բազարում ես, շուկա էլ չէ, բազարում։ Ժողովուրդ, ես կյանքում այսենց էֆիր չեմ դուրս եկել, բայց իմ ասում եմ, ինչ եք ուզում ասեք, ուզում եք ասեք դավաճան է Նիկոլը, Նիկոլը դավաճան չի, ես ասում եմ, տղավարի եմ ասում, թե պահը բռնեցիք, ուզում եք փչացնեք, Նիկոլը դավաճան չի, որ ամեն ինչը լրիվ նագրուսկ են վերակալել իր ուսերին, դա նշանակում է դավաճան, հիշեք ինչ եմ ասում, պատմության մեջ իր անունը մեծ տառերով կգրվի, որպես հայրենասեր, որպես հերոս, որպես փրկիչ, ազգը չի փրկել, փրկել է մեր զինվորներին, փրկել է արցախցիներին, փրկիչ ես չեմ ասում որպես Հիսուս, պահին ճիշտ որոշում է կայացրել,
Հիմա էլ ձեզ տրված է 5 տարի ժամանակ, 4 տարի ու կես։ 4 տարի ու կես։ Այդ որ ասում եք հայի տեսակը, այ հիմա ազգովի հավաքվենք, զինվենք, դիրքերները շատ ընտիր է, հետ բերենք այդ ամեն ինչը, մի տարում, Ռուսը չոքնեց, ռուսն է մեղավոր, սաղ մեղավոր են բացի մեզ։ Вообще դուք հարցրել եք մեր տեսակը ինչ կարգի է։ Вообще մի հատ պատկերացնում եք մեր հայ տեսակը։ Ոնց եք մեզ դաստիարակել, թե մեր մեծերից, մեր պապերից բռնած։ Կյանքը զոհաբերիր հայրենիքին, ոչ։ Սխալ եք մեզ դաստիարակել։ Մենք մեր կյանքը իրանք չունենք զոհաբերելու։ Հայրենիքի համար պետք է կյանք խլենք։ Ոչ թե մեր գլուխը լցնենք, որ պետք է մեր կյանքը տանք հայրենիքի համար։ Մենք մեր հայրենիքի համար կյանքեր պետք է խլենք։ Այդ հենց պետք է դաստիարակեք։ Հայրենասիրությունը չի նշանակում գնաց կյանքը զոհաբերես։ Ոմանք էլ գոռում են անտեղի։ Նա ինքն իր ձևով է հասկանում հայրենիքը, զինվորի մահը։ Վերցրիք մարդուն, դրիք սարքինք վարչապետ, մի հատ սայթակեց, կողը չեն կայնում։ Ժողովուրդ, սա մեր ժողովրդին չի վերաբերվում, սա պահը բռնել են, պետք է կոտրեն։ Հիմա մեր գործն է նա, որ չխառնվենք։ Մեկ էլ խոսքս ուղղում եմ քուչի տղեկին, տղեկ ջան, չեմ ասում քուչի տղին, որ ամեն տղա, որը կոչվում է որ տղա, չխառնվի այս քաղաքականությանը, տղերք ջան, մեր ջահելություն, խոսքս ձեզ է վերաբերվում, ճիշտ ապրեք, սպանեցին մեր Հայաստանի ճիշտը, ուր են մեր ճիշտ տղերքը, արդեն տենում են էլ ճիշտ տղա գոյություն չունի, ասում են ճիշտը լավ տղեն զինվորն է, զինվորը չի կարա լավ տղա լինի, զինվորը կարա լինի լավ զինվոր, շինարարը կարա լինի լավ շինարար, կարան լինեն լավ մարդիկ, լավ տղա հասկացողությունը ուրիշ է, լավ տղեն սենց բաներով չի զբաղվում։ Ազգային ժողովի աթոռին նստած ջահել երեխա է մահանում։ Ով կարա դրա պատասխանը տա։ Մեղքը կարան գցեն նիկոլականների վրա։ Կարող է եւ ինչ որ մեկը իմիտացիա անի այդ երեխի մահը որ նիկոլականներն են, կարող է մեկը իրոք գժված, գնացել է ինչ որ իր հարցերը լուծել, մեկ մտնի քաղաքականության մեջ, երեխեք ջան, ձեզ պետք չի, մեկ գնա ընտրության, ազգը սարքել եք թուլը, ոնց կլեր բա, մարդը եկավ, ուսում է ինչ-որ մի բան անի, սարքեցին սորոսական, խերեսական, կներեք ժողովուրդ շատ են վրդովված, մենք մեր ուղեղներին, մեր մոտ չպահինք, լրիվ դուրս եկան, ուրիշ պետություններում արտադրին, ստեղծին, ամեն ինչ արին, բայց լավ տղեկին ու ուղեղներին լարինք Հայաստանի, չպահինք։ Ադրբեջանցիք իրանց ավտորիտետներին Ռուսաստանում փող են տալիս, որ ըստ իրանց լավը զգան, հայերի հարցերը լուծեն։ Իսկ Հայաստանում լավ տղեկը կոչվեցին հանցագործներ։ Հիմա տենում եմ ամբողջ Facebook-ում ովքեր են հանցագործներ։
Ժողովրդի մեջի ճիշտը դարավ հանցագործ աշխարհ։ Բայց պատկերացնում եք, որ մի հատ ճիշտ ելներ, թույլ տան, կա այդ տղերքը կան։ Մի հատ ճիշտ տղու դիմեին ասեին այս հարցը լուծեք, ամբողջ ազգը կլսեր այդ տղուն։ Ուր է ճիշտ տղին, հիմա սաղ ավտորիտետ են, Հայաստանի վարչապետին դիմում է նարյա։ Ու դա է իրա սխալն է, ինքը դրա դեմը չի կարող առնի։ Են ոչ արտասահմանից, եսին որտեղից մտնում էին լայվ անում, Սիրուշոին ինչեր էին ասում, ինչ կապ ունի Սիրուշոն։ Քոչարյանի հարցն է, նրան ոտից գլուխ, ինչ ուզում էին ասում էին, որ ինչ։ Հիմա էլ Փաշինյան ջան ստանում ես պատասխանը, որ դրանց այդ ասողների բերանը չէիր փակում, որ ինչ կապ ունի, երկչուհի աղջիկա։ Հիմա էլ քո երեխեքին են ասում, ինչքան կեղտեր կան, երեխեն ինչ կապ ունի վարչապետի հետ։ Ազգներս, մեր ազգը, մեր բազուկը, ուր է մեր բազուկը, մենք չունենք բազուկ, վաղուց կտրել են մեր բազուկները։ Ու մի բան էլ ասեմ, մեկը հանկարծ չշփոթվեք, ասեք Նիկոլականներ, էսեր, ինձ համար, ես աշխատող տղա եմ ու աշխատում եմ, ու մեկ էլ եթե խոսանք հայրենասիրությունից, ես հավատում եմ, որ այն մեր մտավորականների մեջ չկա այդ տիպի հայրենասեր, ոնց որ Նիկոլն է, բայց էդ էլ եմ ասում, հայրենասիրությունը չի նշանակում այն, որ հայրենիք կարա ղեկավարի, կարա շատ ուժեղ, շատ մեծ հայրենասեր լինի, բայց չկարենա հայրենիքը ղեկավարի։ Էդ էլ ասեմ ինչա, մենակ մարդը չի կարա ղեկավարի։ 30 տարվա մեջ այն կարգի է երկիրը մխրճվել կեղտի մեջ, դրան մաքրելու համար ազգի 70%-ը վերացնել էր պետք։ Բայց ում հայը դեմ դուրս գա, պարտություն կրեք, դաստոյնը, ու հիմա ուրիշ բան ասեմ ձեզ, ժողովուրդ, մի ժամանակաշրջան ենք ապրում, որ շատ ծանր է, մեզ շատ ծանր օրեր է սպասում։ Դա կլներ Նիկոլը, դա կլներ ես, կլներ են մեկը, Քոչարյանը, մյուսը, ոչ մեկին մեկ մեղադրի։ Այս պատերազմը պետք լիներ։ Հանկարծ մեկը չշփոթվի, որ ասեք, չեր լինի, եթե չլիներ Նիկոլը, լիներ ես մեկը, ինչ այդ կամ ապուշենք, 30 տարի նավթա ծախել, զենք առել, պատրաստվել մեր դեմ, դիվանագիտական պարտություն, ինչից եք խաբար, Թուրքիան վաղը կարա հարձակվի հենց Հայաստանի վրա, իսկ որ ժողովրդին ասում եք, չգնացինք, չկրվեցինք, չպահեցինք, Նա մի հատ հետ գնացեք մի 5 տարի, արդեն մենք ատում ենք մեկս մյուսին, ախպեր Ղարաբաղցու ով եք, դա, հետի Ղարաբաղցի է, ենի Ղարաբաղցի է, հետի Հայաստանցի չի, հայ Ղարաբաղցի կա կամած խոսած, եք արդեն կատակներով են խոսում, կատակներով են խոսում,
ժողովրդի մեջ մտցրիկ նա, որ Ղարաբաղը առանձին հանրապետություն է։ Այդ միջազգային հանրությունը թող իմանար, որ դա Հայաստանի երկրորդ պետությունն է։ Դուք մեզանից տարանջատեցիք Ղարաբաղը։ Ու հիմա էլ ասում եք չգնացին հայրենիքը պաշտպանելու։ Ես համոզված եմ 100% համոզված եմ, որ եթե հարձակումը ըլներ Հայաստանի վրա, մի հատ հայ չեր մնա, հայաստանցի հայ մասին է խոսքը։ Ես Սփյուռքի մասին չեմ, Սփյուռքը Հայաստանի հայը ուրիշ է։ Այսինքն ամենքս էլ չտարանջատենք, ամենքս էլ հասնելու ենք Հայաստան, որովհետև մեր երեխեքը տեղ են։ Բայց դուք տարանջատեցիք մեզ։ Ճիշտ է, ձգտում էի, ես գործս վերջացնեմ, ես էլ վերջացնեմ, ու ճիշտ ասած ես բուժվում էի։ Վերջացնեմ, հասցնեմ, գնամ։ Հասկանում եք, ես մեկը չմտածի, թե ապրավդատ եմ ելնում։ Ինձ պետք չի ինչ-որ մեկին աչոտ տամ։ Բայց նորից եմ ասում, հարձակումը Հայաստանի վրա ալներ կթքեի լյուբոյ բուժման վրա։ Ինչ եմ ասում Հայաստանի վրա։ Այդ տարանջատումները նորից եմ ասում։ Շատ հնուց է գալիս։ Որ ասում եմ մեր ազգը, մեր տեսակը, շփվում եմ ստեղ ադրբեջանցունց հետ, այսինքն շփվում որն է պահի տակ եղել է, որ իմ գործի բնույթով հանդիպել են։ Ասում են այն բաները, ինչ որ մենք մեր մեջին գիտենք թուրքը մեզ հետ ոնց է բանում։ Նրանց մոտ էլ այդ ագիտացիան է գնում, որ նույն բաները, ուրիշ ոչ մի բան չկա։ Ժողովուրդ ջան, вообще պատկերացնում եք ով ենք մենք։ Դուք вообще պատկերացնում եք ով ենք մենք։ Մենք հայ ենք։ Ու մենք հզոր չենք։ Մենք շատ փոքր ենք, շատ փոքր։ Եթե դարեր առաջ մեծ ենք եղել, մի փոքր ենք։ Մեզ թելադրում են։ Ուզենան մենք կհաղթենք, չեն ուզենա, չենք հաղթի։ Ռուսաստանը սենց մենք պետություն ենք, ժողովուրդ այնքան բաներ կա, որ կարելի է ասել, քննադատել։ Հոլովակ եմ լսում, երեխին բացատրում է, որ տղաս ամբողջ աշխարհում կա 6000 ազգություն, որից ունի երկուսը պետություն, 200-ը պետություն։ Այդ 200-ի մեջ մենք այս փոքր ազգով ունենք երկու պետություն։ Դուք հասկանում եք այս ինչ ագիտացիան, այս ինչ խապսանք է, այս խապվում են մեզ։ Մի հատ օրինակ եմ ուզում բերեմ ձեզ։ Ամբողջ իր պատմության մեջ Չեչնիան պատերազմել է Ռուսաստանի հետ։ Ամբողջ իր պատմության մեջ։ Չգիտեմ հիմա դուք ոնց գիտեք, ոնց են ապրում չեչենները։ Ռուսները հիմա նախանձում են, մատնացույց են անում, որ իրանք մեզանից լավ են ապրում։ Իսկ մեզ բարակտում են, մեզ մեկը կայնում ասում է ռուսներին անցավ, մեկը կայնում ասում նրանց անցավ,
Հայկ Մարքյանն ասում է, դե հիմի ռուսներին ասենք, ձեր բազան պետք չի։ Այդ տղա դու вообще հասկանում ես, դու մեր պապերն էլ են գիժեղել, որ ռուսներին որպես աղբեր են ընդունել։ Թե ուզում ես դու Պուտինի հետ խաղաս։ Դու вообще հասկանում ես ով է ինքը։ Ժողովուրդ ջան, ես նորից եմ ասում, մենք փոքր պետություն ենք, փոքր, շատ փոքր։ Մեր հողը շատ թանկ հող է։ Մեր հողը շատ սուրբ հող է։ Ու ով որ կտիրանա մեր հողին, նա կտիրանա ամբողջ աշխարհին։ Հիմա այդ պատերազմն է գնում, ժողովուրդ։ Հասկացեք, սա հայ-ադրբեջանական պատերազմ չի։ Այս պատերազմը նոր է սկսվում։ Ու մենք միջև չհամախմբվենք, մենք կործանված ենք։ Մեր հողը չի կորչ, մեր հողը կմնա, բայց ես չեմ ուզում լինի Հայաստան առանց հայերի։ Ես չեմ ուզում հենց հիմա իմ արմատները խրեմ։ Ես 10 տարի է Ռուսաստան գնում գալիս եմ։ Ես չի եղել ժամանակ, որ այս 10 տարվա մեջ տարուց ավել մնամ։ Դա 2 անգամ ա եղել։ Այն մնացած ժամանակները թղթերս չեմ սարքել, որ 3 ամիսը մեկ գնամ գամ։ Այս վերջում արդեն ամիսը մեկ էի գնում գալիս, որ ընդհանրապես չկտրվեմ Հայաստանից, բայց հիմա չգիտեմ ինչ անեմ, ես չեմ հավատում, որ մենք կհաղթենք, եթե սենց մնանք, ես չեմ տեսնում մեկին, որ արժանի է ղեկավարելու մեր ազգը, որովհետև ամենքը իրանց տեղ ճիշտ են ասում, ամենքը, բայց չկա մեկը, որ իմաստուն է, իմաստուն խոսք չեմ լսել այսքան ժամանակ, մենակ ճղճղոց, նա է սխալ, սա է սխալ, մտքեր կան, որ սաղը ձեր համար ճիշտ եք, սաղը, ինչ էլ որ ասում եք, ճիշտ եք ասում, բայց ոչ իմաստուն, ում է պետք ձեր ճիշտը, եթե դա ժողովրդի օգտին չի, ում, ժողովուրդ ջան, ինչ-որ մեկին կթվա, թե ձայները տակ տեղից է գալիս, չէ, ես իմ ապագանց թե չեմ տենում, ով եմ ես թե, ոչ մեկ, ըստեղ մեր հայ, աղջկերքը, մեր հայ տղերքը, շատերին եմ տեսել, որ առաջ են գնացել, կամ ազգանուն են փոխել, կամ ամուսնացել են ռուսի հետ, որ երեխեք ունենան ռուսական ազգանուն, որ միտեղ կարենան դատավոր աշխատեն, համիչ որ ադմինիստրացիայում աշխատեն, ըստե չկա ապագա, ժողովուրդ, իրոք շատ եմ սիրում ես իմ ազգը, բայց
Ինքան կարոտեմ մի հատ տղի, որ տղավարի կանգնի ազ գլխին, առանց թավիշ, առանց խափելու, առանց գողանալու, առանց գրփելու, հասկանում եք, որ լի տղա, չնի կրված, ախպեր ես կրված տղերքը, շատ հայրենասեր են, պատրաստ են, կյանքները տան իրենց հայրենիքի համար, ախպեր, բայց մեզ պետք չի, որ այդ կարգի հայրենասերները լեն մեր ղեկավարները, մեզ պետք է ուղեղը լինի, մաքուրը լեն, ու մոտ ապագայում չենք էլ ունենալու, տղերք չենք ունենալու այդ կարգի ղեկավար, այս անցումային փուլը, մենք հիմա կամած մաքրվելով առաջ ենք, ու դա կլինի ինձ թվում է 10 տարի հետո, ինչի 10 տարի հետո, են առաջի դասարանցին, առաջի չէ, թող 5-րդ, 6-րդ, 7-րդ, դաշը 8-րդ դասարանցիներից, որոնք որ կգնան նոր կսովորեն, կլինեն խելացի, գրագետ, այ նրանք քայլ առ քայլ կանցնեն ու կարան նաև կան դառնան մեր երկրի ղեկավար, իսկ այս մեր Պակալենյան այս 90-ականների չենք կարա մենք այդ կարգի մաքուր դաստիարակված չենք, ինչի եմ ասում մաքուր դաստիարակված չենք, որովհետև մենք выживали, էլի այդ տարիներին выживали, мы все сделали, մենք պատերազմ ենք տեսել, մենք բլոկադա ենք տեսել, մենք լուս ենք գողացել, մենք շատ բաներ ենք արել, բայց Նիկոլ Փաշինյանը դառնալով վարչապետ ուզեց մի տարվա մեջ այդ միանգամից փոխել, հնարավոր չի։ Կազախստանի президентին Назарбаевին հարցնում են, вам нравится закон Америки? Պատասխանում է, да, конечно, нравится. Говорит, а почему у вас нету таких законов? Назарбаев պատասխանում է, откуда мне найти столько американцев? Սկանում եք ինչ եմ ասում։ Իսկ մեր մենտալիտետը դեռ պատրաստ չի նրան ինչ որ այդ փոփոխություններն արվեն։ Մենք հայրենասիրությունը պատկերացնում ենք գնանք, մեռնենք, գանք։ Իսկ մեր զոհերի վրով մարդիկ ուզում են աթոռի հասնել։ Ինչ հրաժարականի մասին է խոսքը։ Եթե բորշը էփելա Նիկոլը, ով պետք է բորշը ուտի։ Ու նա պետք է հրաժարական տա, գնա կորի, այս բորշը մնա մեր մարսողության վրա։ Իսկ եթե բորշը էփելա ուրիշը, ուրեմն պետք է Նիկոլը մնա, որ պատասխան տան են մնացածը։ Չեք հասկանում ինչա։ Ինչ թե փոփոխություն անելով
դուք ինչ կարաք անեք, ոչ մի բան։ Մի հատ հաշվարկ էլ եմ ասում։ Այդ հաշվարկը արեք ամենքը ձեր մեջ։ Մահացել է։ Տոշնի թիվ չեմ անում, ամենքը մի բան են ասում։ 4000 ինչ որ, վերցնենք 4500 զինվոր, մեր երեխեքը։ 18-ից 20 տարեկան, կարոջ, չեմ էլ ուզում հաշվարկ անեմ, բայց պետք է ասեմ։ Չի մահացել 4500 հոգի։ Մահացել է այդ 4500-ին բազմապատկեք 4500-ի բազմապատկեք 3-ով։ Զինվորը եկել իր 2 երեխան, չծնված երեխան։ Այդ որ թիվը ստանաք, գումարեք 4500։ Էդ էլ մեր չամուսնացած աղջիկերքն։ Դուք հասկանում եք էդ ինչ է։ Էդ մեր ազգի ամենամեծ տրագեդիան է։ Ու հիմա թվեր եմ ասում, բազմապատկեք, այդ նրանց ովքեր որ մեղադրում են Նիկոլին 30,000 մենակ զինվոր պետք է մահանար կյանքը տար մնար կալցում 30,000 զինվոր դի հիմա նույն ձև բազմապատկեք այդ 30,000-ը 3-ով չծնված 2 երեխա զինվոր թիվը որ ստանաք գումարեք 30 այդքան էլ տունը մնացած աղջիկ ու պատկերացրեք դա ինչ տրագեդիա է ու քննադատեք Նիկոլին ու ասեք որ սխալ է արել սխալ կլիներ այն դեպքում որ մենք մեծերով սաղովի գնայինք պատերազմ մեր զինվորին թողայինք Հայաստան մեր թիկունքում մեր ջահելներին ու Նիկոլը որ կտար հրաման որ հետ ենք կանգնում այն ժամանակ կլներ ազգի դավաճան